Աղջիկն ես Լևոնն եմ։ Ես կպատմեմ հեքիաթ Ձնեմարդը։ Երեխաները նայեցին օրացույցին եւ տեսան, որ վախը նոր տարի է, իսկ նրանք եղևնին չունեին։ Մի քիչ մտածելուց հետո նրանք որոշեցին Ձմեռ պապուն նամակ գրել։ Նրանք վազեցին բակ եւ սկսեցին Ձնեմարդ սարքել։ Երեկոյան երեխաները գնացին տուն, իսկ Ձնեմարդը կենդանացավ։ Երեխաները ինձ շատ կարևոր գործ են տվել, ասաց Ձնեմարդը։ Եթե դու ինձ քեզ հետ վերցնես, ես քեզ կօգնեմ, ասաց Շնիկը, եւ նրանք գնացին անտառ։ Քայլեցին եւ մտան անտառի խորքը։ Ձնեմարդը հարցրեց նապաստակին. Նապաստակ, դու գիտես որտեղ է ապրում Ձմեռ պապիկը։ Իսկ նապաստակը պատասխանելու ժամանակ